փորձում արև։ Ավրորան ուր է։ Եկ, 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 եկ։ Տոպրակովը դու կեր, ես մյուս տոպրակն էլ քեզ։ Մուլտիկ Լունտիկին էլ կասես գա պատուհաններին, այսպես լցրել եմ կերերը։ Եղավ։ Դե լավ մնաց, արձուկ։ Գնա կեր այդտեղ, տոպրակով կեր։ Գնացի, Ավրորա, լավ մնա։ Անձրևը։ Էս ինչ ա անում անձրևը էս քանի օր ա։ Նիհար, զգույշ, մեքենայի տակ չընկնես։ Արի։ Ահա, արի, արի, Նիհարս։ Ոնց ես, մնա, հələ նայ։ Արի, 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 Սամ ջան։ Կեր, Սամ ջան։ Հա, փիսոնով, հա։ Կերեք, կերեք։ Կեր, արջու ջան։ Դուք բոլորդ ինձ հեռվից տեսնում, վազում եք, մարդիկ հենց բյուրեղավան ա լինում, բոլոր տեղերում ինձ են նշում։ Արջի, ես գիտեմ, որ փախչելու եմ բյուրեղավանից, էջերն էլ փակեմ ու վերջ։ Որովհետև ես արդեն ի վիճակի չեմ միայնակ։ Կերեք, հանգիստ դուք այդտեղ կերեք, արջուն էստեղ։ Ահա, ժողովուրդ ջան, կաղացող ոտքով մամաշը։ Այն ձագերը, որի մասին ինձ նշել եք։ Ես ինչքան կարողանում եմ, իրան կերակրում եմ։ Ավելին անել ու ցավոք բոլորին հասնել չեմ կարող։ Ինչու է ձագեր ունենում, որ բոլորը դնում են պետք ա ստերջացնել։ Հավատացեք, ձեզանից շատ գիտեմ, բայց շունը մոտ չի գալիս։ Վախկոտ ա։ Ես միայնակ ինչ անեմ։ Հիմա ուղղակի սարսափելի սոված ա, բայց այնպես չի, որ մոտենա, մհմ, փախչելու է։ Արի էս կողմ։ Թռեք, թռեք, այդտեղ էլ կերեք։ Ասեմ ավելին, ես գտա մարդկանց, որոնք գային ու բռնեին, չստացվեց բռնել։ Կլինիկայի հետ էլ էի պայմանավորվել։ Սոված ա, եկե հասել է այստեղ։ Ձագերը դեռ կաթ են ուտում։ Եկար, արի, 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 կեր։ Կերեք։ Նստեք ու չէիք եկել։ Ինչ ա, ինչ ես լացում, սոված ես մնացել հիմա լավ։ Հանգիստ դու, մի հատ թռնել չկա։ Վերջ։ Հանգիստ ասի։ Սպասի։ Կերեք։ Ով որ մտածում է հավի պես եմ այսպես կերակրում, թող շրջանցի իմ տեսանյութը։ Կամ թող ինքը գա այստեղ, փորձի, տեսնեմ ամաններով ոնց ա կերակրում։ Սա այսպես։ Ու ամենակարևորը, գոնե մեկ ամիս անգամ անձնական նպատակով բացակայել չկարողանա։ Ոչ թե իմ պես տարիներով ամեն օր առանց բացառության։ Այլապես ես ստիպված եմ բոլորին բլոկել, որովհետև իմ նյարդերն էլ արդեն չեմ դիմանում։ Ասեմ, որ այստեղ ցեխ չեն ուտում, չորը երբեք չի մնում, կերի կորուստ չի ունենում, չի լինում։ Հավատացեք, այնքան շատ կենդանի կա այստեղ, որ կերը չի էլ մնում, որ մի հատ էլ փչանա կամ կորուստ լինի։ Ուղղակի նյարդային համակարգն էլ արդեն չի դիմանում։ Եկեք այսքան շներին փորձեք ամաններով կերակրել, եթե կկարողանաք։ Միացավ նաև Սիրունիկը։ Լավ, վերջ։ Հենա գնա կեր, այն կողմն եմ լցրել քեզ։ Իսկ ինձ ասում են ամանով դիր, իրանք մի հատ էլ պատառաքաղ կտամ հեսա քո ձեռը, վայրենի ջան, ու կգնաս կուտես։ Էլ չգիտեմ, որ այստեղ կռիվներ ենք բաժանում, ու այդ ամաններն ու կամ ինչ որ իրերն ավելի շատ աղտոտվածություն կառաջացնեն։ չգիտեմ որտեղ արդեն կռիվներ են շների ուժեղ հաչոցներով։ Իբր իմ շնորհիվ ուզում են լավություն անեն, ասում են՝ «Թոփալ շանը մի քիչ կեր տուր, էս կինը տամ»։ Սրան տուր, նրան տուր։ Ժողովուրդ ջան, ես չեմ կարող ամբողջ Բյուրեղավանի շներին կերակրել։ Չորս կողմը շներ են ու խմբերով են։ Մի հատ էլ վատ են զգում, որ ասում ես չեմ կարող տոպրակով կերեր տամ։ Իրանց թվում է այս կերերը բան ա, էլի, սենց բերել են, ինձ բաժանել են, ես էլ աջ ու ձախ տալիս եմ։ Որ բերեին, ձեզ մեշոկներով կտայի, եթե ես ինչ-որ տեղից կեր վերցնեի։ Կտայի, որ դուք կերակրեք ու ես ստիպված չլինեի առավոտից իրիկուն այսպես շրջել։ Ով չգիտեմ։ Ահա, նայել։ Այդ նույն կաղացող մամայի ձագերն են, վախկոտն է այն կողմը, որին մի քիչ այն կողմ կերակրեցի։ Ու այսպես շարունակ, այո, լիքն են, բավականին շատ են։ Բայց ես ի վիճակի չեմ հարյուրավոր։ Խելոք։ Այ այսպես։ Այ այսպես են անում, պետք է կանգնես, հսկես։ Դուք ասում եք ամաններով, լուրջ։ Որ չեն ասում, այդ կերից մի քիչ տուր, այդ կերից մի քիչ տուր, տանենք ստեղ, այս կերից մի քիչ տուր, տանենք այնտեղ։ Ժողովուրդ ջան, այդ կերը ես գնում եմ խանութից։ Հա, հավատացեք, գնում եմ։ Ու ոչ մեկ նվեր չի տալիս այդ կերը ինձ։ Կարող էիք մի պարկ էլ դուք գնեք։ Հիմա թե չէ գալիս են ստիպված ամբողջ օրը հաց ա ուզում բուդկի մոտ։ Կաղացող ոտքով շունը։ Սա է իրավիճակը։ Ու չգիտեմ ինչքան կձգեմ, բայց ես էլ արդեն չեմ ձգում։ Հիմա, հիմա, փիսո, հիմա։ Կեր, փիսո ջան, կեր։ Այդ ամենին գումարած մարդկանց կռիվները, խոսելը, կոնֆլիկտները, դրան էլ գումարած ինչ-որ մարդկանց համացանցում ինձ նախատումները կամ չափազանց ավելի մտահոգ երևալը։ Ինձանից մտահոգ եք, խնդրեմ, համեցեք։ Մի էս շունը, հերթական անծանոթ շունը։ Չգիտեմ, բայց անծանոթ ա ինձ։ Մի վախեցի, էգ ա, չէ ոնց։ Հա, ինչ կեր ես ուզում։ Եթե ուտում ա չորը, նշանակում ա սոված է։ Էս շանը էս հատվածում առաջին անգամ եմ տեսնում։